Թառնյուզը հաճախ է անդրադառնում Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայտնիներին, նրանցից մեկն էլ երիտասարդ դերասանուհի Շուշաննա Թովմասյանն է, ով բսակադրությունից հետո մեկնեց ԱՄՆ և մինչ օրս ապրում է այնտեղ։ Այս երիտասարդ դերասանուհին մայրացավ և լուսաշխարհ բերեց իր զավակին հենց այնտեղ։ Սոցցանցերում այնքան էլ ակտիվ չէ, դե բնական է, երեխայի խնամքով է զբաղվում։ Այս պահին ամենակարևոր և թանկ ժամանակը պիտի տրամադրի հենց նրան։ Վերջերս տեղադրել էր մի լուսանկար, որտեղ մայրիկի հետ գրկախառնված է։ Նկարը չափազանց հուզիչ է, որովհետև պարզ երևում է, որ մորը անհագ ձևով կարոտել է։